որ աշխատելու են, աշխատանքի հետ կապված, ովքեր չունեն, փնտրում են աշխատանք իրենց համար է, միգուցե դուք էլ չգիտեք ձեր առաքինությունը որն է, այն ինչ ձեզ տրված է, բայց միգուցե դա էլ խոչընդոտ է հենց հանդիսանում, որպեսզի դուք հասկանաք, ձեր ենթագիտակցականը գոռում է ձեզ, որ այն ինչ դուք փնտրում եք, դա չի ձերը, հա, այդ դուք պետք է զբաղվեք ձեր առաքինությամբ, լրիվ այլ բան։ Եկեք տեսնենք, որ կլինի։ Ուղղում ենք հարց, աշխատանքի հետ կապված, հա, հարցը այսպիսին է. կգտնեմ իմ նպատակային աշխատանքը եւ պերսպեկտիվան ինչպիսի կլինի։ Անցանք առաջ։ Կգտնեմ այն, ինչ աշխատանք դուք ցանկանում եք, հա, եւ ինչպիսի պերսպեկտիվա կունենաք։ Դա կապ ունի փոփոխությունների հետ, միգուցե դուք շատ եք, հա, փնտրում։ Այստեղ ձեզ պետք կլինի, որպեսզի դուք կարողանաք, ուրեմն, հետաքրքիր քարտ է դուրս եկել։ Ինչի հետ կապ ունի այս քարտը՝ ճամփորդելու, քեզ մեջ փոփոխություն մտցնելու, գիտելիքներ սովորելու, միգուցե լեզուներ սովորեք, զարմանալի չի, գրքեր կարդաք, վարժացնեք ձեր լեզուն, դրա հետ է կապված։ Այո, տեսնում եք։ Ես տեսնում եմ, որ որոշ մարդկանց մոտ կարող է ձեր աշխատանքը լեզվի հետ կապված լինի, եւ դուք վատ չէր լինի, որ ուսուցիչի միջոցով սովորեիք այլ լեզուներ, միգուցե դա հետագայում ձեզ պետք կա գործնականի համար, խոսքի թարգմանիչ, թարգմանչուհի, հա, այդ տուրիստական կամպանիաներում աշխատելու։ Եւ բալանին դա նաստավնիկն է, ով կարող է ձեզ սովորեցնել, ճիշտ ուղու վրա դնել։ Կարող է լինել նաեւ ծրագրային ինչ-որ, հա, աշխատանքներ։ Այո։ Որոշ տղամարդկանց համար այստեղ խոչընդոտներ կարող են լինել, դա միգուցե դուք կախված եք շատ ֆինանսներից, հա, եւ այստեղ ձեզ մոտ արդեն վերջ տեղ չկա, չգիտեք ինչ անեք։ Կարծես քանդվում, քայքայվում է ձեր կյանքը։ Իսկ ո՞րն է ձեր ուղին, որպեսզի դուք մինիմալ։ Այստեղ թակարդով ոչինչ դուրս չի գա։ Պետք է լինել բավականին խոհեմ, ճիշտ ծառայություններ մատուցել եւ այստեղ ճիշտ կլինի, այո, դուք ինչ-որ գիտելիք ձեռք կբերեք, ճանաչված մարդկանց մոտ կամ ոչ ճանաչված, եթե տեսնում եք իրական նաստավնիկ է, հա, մասնագետ է։ Նրա հետ դակավոր կապելով, որպեսզի սովորեք եւ առաջ գնաք։ Իսկ պերսպեկտիվան ինչպիսին է։ Ուրախություն, հետագայում ձեր արևը ցույց տալու, կոլեկտիվի հետ լավ լինելու, որտեղ դուք կարող եք, խոսքի օրինակ, աշխատել մի կոլեկտիվում պերսպեկտիվայով, որը ձեզ կարող է շատ ուրախացնել, կոլեկտիվն էլ ուրախ, ներդաշնակ պետք է լինեք նաև կոլեկտիվի հետ։ Այն, ինչ ձեզ դուր կգա, իսկ եթե դուք ինչ-որ բան սխալ եք անում, սա վերաբերվում էր ինչ-որ կնոջ համար, ինքն իրան է ինքն։ Շնորհավորում եմ կանանց, ովքեր այս հարցը ուղղել են, լավ պերսպեկտիվա ունեք հետագայում, եթե սովորեք через наставник լեզվի հետ, անպայման վարժեցնեք, սովորեք, եւ դա շատ լավ ֆունդամենտ կդնեք երկար ժամանակով։ Ձեր խարիսխը գցելով լավ ֆունդամենտ որպես։ Դա կուրախացնի։